Նախկին հանրավակների թե տեղեկատվական էին, ապա հիմա մենք տեղեկատվական հանրավակներ անցկացնելու անհրաժեշտություն չունենք շատ, որովհետև համացանցը ըստ էության լուծել է տեղեկությունը յուրաքանչյուր անձի հասնելու խնդիրը։ Ես ուզում եմ, որպեսզի յուրաքանչյուրը, ով որ կիսում է մեր տեսակետը, որ այն օրենսդրական փոփոխությունները, որոնք արել են, չեն նպաստում մեր զարգացմանը, կարող են ազդել որոշումների փոփոխման վրա։ Տեսեք, Հայաստանում իշխանությունը պատկանում է մեզ, ժողովրդին, և ժողովրդի մեծամասնության կամքով պիտի իրականացվի կառավարումը, որոշումները պետք է ընդունվեն ժողովրդի մեծամասնության կամքով։ Եվ մեր խնդիրը, որ որոշումներ կայացնողները, տվյալ դեպքում օրենսդիր մարմինը, տեսնի թե որքան մարդ է ցանկանում, որպեսզի վերադառնա մինչև թանկացումները եղած վիճակը։ Դրա համար է, որ մենք հորդորում ենք, մարդկանց կոչ ենք անում գալ հրապարակ, ցույց տալ մեր կամքը, որովհետև միայն ընտրությունից ընտրություն չի, որ մենք մասնակցում ենք պետական կառավարմանը։ Մենք մշտապես իրավունք ունենք ազդելու որոշումների կայացման վրա։ Եթե մենք ընտրել ենք ազգային ժողովի պատգամավորի օգտին քվեարկել ենք, միայն նա 5 տարի հետո չի, որ հաշվետու է լինելու մեզ, այլ միշտ յուրաքանչյուր որոշում կայացնելիս հաշվետու է լինելու մեզ։ Դրա համար է, որ համակարգիչների էկրանների ետևում նստած քաղաքացիներին մենք կոչ ենք անում դուրս գալ հրապարակ, մասնակցել երթին, ցույց տալ մեր կամքը և պարտադրել մեր կամքը։ Այո, Հայաստանում իշխանությունը իրականացվելու է ժողովրդի կամքով։ Լսումները, որ իրականացվեցին, պարզություն մտցնելու փոխարեն խառաշփոտ առաջացրեցին ուղղակի։ Պետական պաշտոնյաների մի մասը շփոթմունքի մեջ էր, հայտարարի, որ թանկացում չի եղել, օրինակ բերելով ասենք խառը կանաչին, մի մասը օրինակ բերելով հրապարակումը, թե Եվրոպայում մամուլում եղել է հրապարակում, թե կարակ այլևս վնասակար չի առողջության համար, և մարդիկ սկսել են մասնավոր կարակ գնել, ու այդ պատճառով կարակի կուրսը բարձրացել է, մի մասն էլ ասում էին, որ ճիշտ է, մենք հարկերը բարձրացրել ենք, բայց այդ հարկերը վճարելու է ոչ թե գնողը, սպառողը, այլ վճարելու է միջնորդը, ով որ բերում է կարակը, ով որ բերում է բենզինը։ Հարգելներս, մենք կարծում ենք, որ օրենսդրական փոփոխությունը, որը մենք վաղը կփորձենք մտցնել օրակարգ, կարող է լուծել այս խնդիրը, և դրա համար մեզ անհրաժեշտ է ձեր աջակցությունը։ Ես ուզում եմ, որ բոլորի մոտ փառատվեն այն կասկածները, որ ժողովրդական բողոքի ակցիայով հնարավոր չի բան լուծել։ Հայաստանում ժողովուրդը բազմիցս բողոքներով ասել է փոփոխությունների